չես գում, որ այս վերջերս ինչ-որ շատ են ուզում քեզ ամուսնացնեն։ Տակ, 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 Սիշկին է սկսվում։ Արթուրն ու Աննան գիտեն Միկայի կտակի մասին։ Աննային բերել են, որպեսզի Միկայի հետ ամուսնացնեն։ Ինձ հետաքրքիր է, Էլով գիտի այդ ամենի մասին։ Կարելի ասել Աննան էլ գիտի։ Մենք էս դրա համար կվճարենք 50,000 դոլար։ Ընկեր ջան, ես չեմ վաճառվում։ Կարճ ասած, ես հիմա բոլորը գիտեն բացի քեզանից։ 100,000 դոլար։ Ընկեր ջան, ես պետք է մտածեմ։ Արի, ռադեղի էլի։ Շատ բարի։ Ես ամեն ինչ գիտեմ, ամեն ինչ։ Ոսով, լուրջ եկա, եկա, եկա։ Վայ, ոնց էի մոռացել։ Սեմ բան ախր ես։ Դոմինո, այսօր, Armenia TV-ի եթերում։